ոչ մի ձայն հանցավոր ռեժիմին։ Ես իմ ձայնը չեմ վաճառում։ Ես էլ։ Չի վաճառվում իմ ձայնը։ Ասեմ, իմանաք, իմ ձայնը չի վաճառվում։ Չեմ վերցնելու ընտրակաշարք։ Չառաջարկեք։ Իմ ձայնը չի վաճառվում։ Սիրելի այնակիցները, առաջիկա ազգային ժողովի ընտրությունները իրական հնարավորություն են ստեղծում ապագայում հավատի վերականգնման, արտագաղթի կասեցման և ի վերջո Հայաստանի փրկության համար։ Ձեր ձայնից է կախված մեր երկրի, մեր սերնդի ապագան և ոչ ոք իրավունք չի տված վաճառելու իրեն ձայնը։Միակողմանիորեն իր համար սահմանել է հետևյալ կանոնները. Առաջին, ակտիվորեն մասնակցել ընտրությունների վերահսկողությանն ու օրինականության ապահովմանն ուղված բոլոր անկեղծ նախաձեռնություններին, ասում եմ անկեղծ նախաձեռնություններին, որովհետև կան նաև թատերական նախաձեռնություններ, որոնք արվել են Նիկոյանի, չգիտեմ, Դավիթ Հարությունյանի, մյուսների կողմից, սրանց հետ մենք գործ չունենք։ Մասնավորապես անկեղծ նախաձեռնություններ ասելու, ես նկատի ունեմ հայ հեղափոխական դաշնակցության, ժառանգության, Բարգավաճ Հայաստանի և Կոնգրեսի կողմից ձևավորված միասնական շտաբի գործունեությունը։ Սա շատ կարևոր փաստ է։ Երկրորդ, քննադատության հիմնական թիրախ դարձնել սարգսյանական վարչախմբի երկու գլխավոր հենասյուները՝ Հայաստանի Հանրապետական կուսակցությանը և նրա կույր աղիքը հանդիսացող օրինաց երկրին։ Երրորդ, հակակարողությամբ չզբաղվել, առավել ևս անձնական բնույթի որակումներով հանդես չգալ մյուս քաղաքական ուժերի, մասնավորապես միասնական շտաբում մեր գործընկերները հանդիսացող հայ հեղափոխական դաշնակցության, ժառանգության և Բարգավաճ Հայաստանի ու նրանց թեկնածուների դեմ։ Չորրորդ, միևնույն ընտրատարածքներում կոնգրեսը և նշված կուսակցությունները ներկայացնող թեկնածուների առկայության պարագայում առաջնորդվել բացառապես փոխադարձ հարգանքի, ազնիվ մրցակցության և արդար ընտրությունների անցկացման շուրջ համագործակցության սկզբունքներով։ Եվ հինգերորդ, անկախ այն բանից, թե մեր գործընկերները կհարգեն, թե կխախտեն այս կանոնները, Հայազգային կոնգրեսը հաստատակամ է որևէ պարագայում չշեղվել դրանցից։ Շնորհակալություն։ Մայիսի 6-ի ընտրությունները ամենևին ազգային ժողովի ընտրությունները չի, Ժորժ ջան, ամենևին, սա սևի ու սպիտակի ընտրությունա, արդարի ու չարի ընտրությունա, զորբայի ու բարոյականի ընտրությունա, քաղաքացու ու փողի ընտրությունա, նամուսի ու քծնողի արանքը ընտրությունա, հավատացեք, սա այս պահին քաղաքական կուսակցությունների, չգիտեմ, գաղափարների, տեսակետների մրցակցություն չէ, դու գալու եք կանգնելու և որոշելու եք, կամ Սերժնա, և դուք ես ժամնակ ներողություն, և նրանք ձայն են տալու արտագաղթին, գների թանգացմանը, ամեն շաբաթ զինվոր սպանելուն, և ես ամբողջ չարիքներին, որ մենք 5 տարի տեսնում ենք, մեր մաշկի վրա ենք զգում, կամ կանգնացնում ենք այս մահաբեր ընթացքը, հույս ենք բերում, աշխատատեղ ենք բերում և մարդկություն ենք բերում, մեր երեխեքին հետ ենք բերում, սա է ընտրությունը, և մենք այդ օրը այս ընտրությունը անելու ենք, և դրանով կմոտեցնենք պրեզիդենտական ընտրությունները, ինչքան շատ ձայնով լինենք, ինչքան ուժեղ լինենք, այնքան մոտ կլինի պրեզիդենտականը և մեր հաղթանակը։ Ես ձեզ միայն ու միայն հաղթանակ եմ ցանկանում, գիտեմ, որ անելու ենք, հաղթանակ մեր գործին, հաղթանակ մեր արդար գործին, Աստված մեզ հետ։